136 ամյա ժառանգություն ունեցող Արարատը երիտասարդ բրենդ է, ժամանակակից բրենդ է, եւ մենք միշտ պատրաստ ենք նոր տարածքներ ուսումնասիրել, ներգրավել նոր սպառողների։ Ես համոզված եմ, որ համագործակցությունը ազատ մարդ ապրանքանիշի հետ կբացի նոր հնարավորություններ թե ազատ մարդու եւ թե Արարատ կոնյակների համար։ Մենք շատ հպարտ ենք, որ մեր սպառողները բավականին լայն եւ ընդգրկուն լսարան ունենք սպառողների, որոնք ընդգրկում են թե մեր ծնողների տարիքի սպառողների, որոնք գնահատում են մեր դասական շարքը, եւ թե երիտասարդների, որոնք մեծ հաճույքով վայելում են մեր համահոտային հավաքածուն։ Ամեն անգամ գալով Երևան բոլորը ցանկանում են նվերներ տանել իրենց հետ։ Նույնիսկ նրանք, ովքեր հայեր չեն, ցանկանում են տանել մի բան, որն իրենց կհիշեցնի Հայաստանի մասին։ Արարատն այն է, ինչ մենք տեսնում ենք օդանավակայանում Հայաստան ժամանելիս։ Միանգամից ցանկություն է առաջանում մեկ շիշ վերցնել ու տանել քեզ հետ տուն։ Թե երևս դա էր պատճառը, որ մենք առաջարկեցինք Արարատին համագործակցության այս ձևաչափը։ Ազատ մարդ ապրանքանիշի հետ կապված ամեն ինչ մենք անում ենք Հայաստանում։ Եզակի ունիկալ բրենդներից է, որ չնայած այն, որ ունի հարյուրավոր տայների պատմություն, իր մեջ գրում է յուրաքանչյուր սերունդի ցանկությունները, յուրաքանչյուր սերունդի արտացոլանքը իր մեջ, ու իբր շնորհիվ եմ փաստի, որ բրենդը ամեն տարի ու տարեստարի երիտասարդացվում է, յուրաքանչյուրս ամեն սերնդագից, այսպես ասած, գտնում է հենց իր տեսակը Արարատում։ Ազատ մարդ բրենդի հետ համագործակցությունը իրականում հրաշալի նախաձեռնություն է, ինչի համար, որովհետև ազատ մարդը այսօր այն բրենդից է, որ հենց երիտասարդների շրջանում շատ մեծ թափ է հավաքում, ու հենց հայի ու սփյուռքահայերի միջև, ու իմ կարծիքով սա հրաշալի նախաձեռնություն երկու հայկական արմատների, այդ բրենդի ձենկա ունեցողներ բրենդների միջև, հրաշալի համատեղ իրագործելու պրոդուկտ։